Կասեք ձեր կարծիքը վարչապետի քաղաքականության մասին։ Կարծիքը։ Ահա։ Շատ ճիշտ քաղաքականություն է վարչապետը։ Շատ ճիշտ քաղաքականություն։ Հատկապես ինչը կառանձնացնեք բարեփոխումներից։ Բարեփոխումներից, ես բարեփոխումներն այնքան բան չէ, ինչքան որ խաղաղությունն է մեզի պետք այսօրվա կացությամբ, նույն խաղաղության ճակատով ինքը շատ լավ բաներ էր այսօր խաղաղություն էր, մենք շատ գոհ ենք մեր վարչապետից, աշխարհում որ խաղաղություն է, Հայաստանն էլ կզորանա։ Աշոտ ինչ որ դրական բան նկատել եք իր Լրիվ, ես բոլոր գործունեության։ ինչ որ կա, իրա օրոք եղել։ Ասֆալտն էլ ամեն ինչ շատ լավ դրական։ Պակաս բաներ կա։ Դուք ինչ կասեք։ Քույր ջան, առաջնահերթ ես ասում եմ, կուսակցության անունը պիտի փոխեն։ Դնենք հայ կուսակցություն եւ քանդված պետություն կառուցող կուսակցություն առաջին։ Երկրորդը խնդրում եմ ձեզ, խնդրում եմ, որ Աշոցքի այդ կոճոր թաղամասը ապրելու հնարավորություն չկա, ժողովուրդը մնացել են դուրս համարյա, իջնում են գետնին։ Ես ուզում եմ իրան հետ խոսել, չեն թողնում որ իրան հետ այդ հարցը լուծեն։ Ես ազատամարտիկ եմ, 92 թվից մինչև 92 պատերազմի մասնակից եմ։ Հիմա ուզում եմ խոսեմ, մի երկու բառ խոսեմ, չեն թույլատրում։ Հասկացա։ Իսկ ո՞նց եք իրա քաղաքականությունը գնահատում։ Բան քաղաքականություն Ռոբերտ Քոչողլուն պիտի քաղաքականություն։ Չէ, վարչապետի քաղաքականությունը Մեր ո՞նց եք։ վարչապետը հոյակապ վարչապետ է։ Ես իրան ցավը տամ։ Սիրում եք Փաշինյանին։ Հա? Սիրում եք Փաշինյանին, գնահատում։ Շատ լավ, բարձր մակարդակով ինքը մեր հանդեպ մեր մեծ եղբայրն է։ Մենք իրան հարգում ենք որպես մեր եղբայր։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։